ես պտի գնամ ու ընտրեմ իմ պրճապետին։ Պրճապետ նովա։ Գմեք ստեսաղս պրճոպներն եք ու ինքը մեր պրճապետնա ու ես կայնեց եմ իրա կողը։ Ինչի համար։ Ները համար, որ ինքը արդար, այլ, ինքը միշտ ճիշտ է։ Այսինքն, որ երկիրը հասցրեց պատերազմի, 5000 պատանու մահվան պատճառ դարձավ, 10000 վիրավորի պատճառ դարձավ, մեր հողերը հանձնեց թուրքին, մեր գերիներին թողեց թուրքերի մոտ, հերոսների դիակները բերեց լցրեց մկուղները, հիմա էլ թուրքը հանգիստ մտնում դուրս է գալիս մեր Հայաստանի հողը, գերիները վերցնում, սպանում է, ինչ ուզում անում է, այդ լավ է։ Այդ ճիշտ է։ Քո ասած ոչ մի բան ինքը չի արա, ինքը մեղ կար է, այսօր քո այդ նախնին թալանջիներն արեցին, արել են բերել են գցելու ես անմեղ գար մարդու ջեբ արա, ծմելուկը կերակ կլեպները տվին մեր պրճապետին արա, մի… Բայց ինքը կարծեմ կլեպից չի խորշում, ինքը ամբողջ կյանքում էլ կլեպա կերել, ինքը սովորել է կլեպին, ինքը կլեպա սիրում, ինքն ընդհանրապես կլեպա։ Հա ինչ, կարող է ինքը միշտ էլ կլեպա կերել, այո տանջվելով կլեպա կերել, բայց ես վերջիտային ինքը մենակ կլեպ չի որ ինքը լավ էր համում բաներ ուտում ու լավ էր անում ու իրա այդ ամեն ինչ երևում է իրա ծծերից, լավ են մեծացելին, բայց դրանք սովորական ծծեր չէ, իրա դրանք մեր ժողովրդի, մեր ազգի ծծերն է, իրա այդ ծծերի մեջից էինք մենք կաթուտում, մեր պրճապետը մեր կաթնակու մայրն արա։ Իսկ որ մեր Հայաստանի տարածքներն է հանձնում Ադրբեջանին, հանձնում է իր ստրուկ հանրայինի մարմնավաճառներին, ասում է մեր հայտարարեք, որ Տիգրանաշենը Ադրբեջանինն է։ Ապետ, հանրայինի մարմնավաճառ ասեն մի բան հարցնել, կարող է իմանաս դրան քանիսով են տալում, ասենք մի 5-6000-ով տային, ես մեծ հաճույքով մի հատ։ Դրանք ձրի են, բրատ, դրանց ինչ ուզում ես, երբ ուզում ես կարաս անես։ Հիմա դու ինչ կարող ես ասել ես Սյունիքի մասին, մեր Մեղրի մասին, մեր այս Զանգեզուրի մասին, այդ միջանցքն է ուզում տալու։ Ասում եմ Մեղրին Քոչարյանին էր տալու Ադրբեջանի, արդեն տվել էր։ Հա, բախի չվերցրեցին, եթե տվել էր։ Վազգենը դեմ եղավ իրան էլ խփին։ Հա լավ խփին, խփին, բայց հետո ինչի չվերցրեցին, խոսա արա։ Հա, դե որ խփին, հետո չվերցրին, ուրեմն… Ուրեմն տալիս էին, չէ՞ որ չվերցրին, եթե չտային, ո՞նց էին նրանք չվերցելու, արա։ Այսինքն չի տվել, դու մի հատ հավաքվի ու պատասխանի։ Հատ լսի, դու նման պետություն գիտես, որ գան, սահմանը սենց կարակի պես կտրեն, մտնեն ներս, գերիներ վերցնեն, մարդկանց սպանեն… Արա դե ամեն ինչ էլ կարալի էլ, երկու գերիստ է, իրեք գերիտ է, հեսա մի երկու իրեք ամիս աստիկ կտանեն, կփոխեն մի բան կլի էլի արա… Արա ես զարմանում եմ, դու չես զգում արա, որ մարդկանց մասին ես խոսում… Մարդկանց մասին ես խոսում, այդ գերիները մայրեր ունեն, հայրեր ունեն, ամիսներով դժողքի մեջ են ապրում, իսկ դու արա, դու ու քո այդ քո պրճապետը կանգնել եք, ասում եք, երկու գերի, իրեք գերի, ստեղ վաղը կգան երկու օր ամիս, հետո երկու ամիս առաջ, երկու ամիս, արա դուք ամոթ չունեք, դուք հասկանում եք, որ անասնային բան եք անում, հասկանում եք, որ դուք թքում եք այս մարդկանց այս ժողովրդի հոգու մեջ, դուք հասկանում եք, որ ամիսներով թշնամուն եք պաշտպանում, այո դուք հայելնելով թշնամուն եք պաշտպանում, քո պաշտպանած կենթանին, քո ընտրած սրիկան թշնամուն բերել, լցրել է մեր հողը, մտնում են մեր մարդկանց, հայերին, մեր եղբայրներին, քշում տանում են, սպանում են, արա… Դե միշտ էլ մտել են ու միշտ էլ տարել են… Արա միշտ չեն տարել, նոյեմբերի 9-ին քո պրճապետի ստորագրած կապիտուլացիայից հետո են տարել… Իմ պրճապետը ոչ մի բան էլ չի ստորագրել, արա այդ սաղ այդ նախկին թալանչիներն են ստորագրել, Ղարաբաղն էլ 30 տարի առաջ տվել էին… Լս… Այ… 30 տարի առաջ… Ուղղակի, ուղղակի այսպեսի մի բան կա, 30 տարի առաջ այդ հողերը դեռ ազատագրված չէին, ո՞նց էին տվել, արա եթե ազատագրված չէին, ո՞նց էին տվել, դու չես մտածում, արա չազատագրված ուրիշի տարածքը ո՞նց են տալիս… Հենց այդպես արա, սաղ սրանք գծած են եղել, սաղ հաշված են եղել, իսկ մեր բրճապետը պատերազմը կանգնացրել է ու մեր զինվորին բրկել է… Հա… Բայց ինքը ո՞նց է կանգնեցրել, եթե ինքը չի ստորագրել։
Հա՞։ Արա բա դու ես ասում, որ ինքը չի ստորագրել կապիտուլացիան, նախկիններն են ստորագրել։ Հետո էլ ասում ես, որ ինքը կանգնացրել է, ինքը ո՞նց է կանգնացրել, եթե ինքը չի ստորագրել։ Ի՞նչն է կանգնացրել, ո՞ւմն է կանգնացրել։ Արա քասար, եթե ինքը այդ պատերազմի չկայնացներ, 3 միլիոն հայ էր մեռնելու։ Լսի այբոլ։ Վատ մարդ, իսկ որ հոկտեմբերին պատերազմը չի կանգնացրել ու դրա պատճառով 3000-ից ավել զինվորի կյանք է տարել, դա հետ։ Ինքն ուզեցել է կանգնացնի, վերա բայց չեն թողե, արա, չեն թողե։ Ով, Քոչարյանը։ Չէ, Սերժը, Քոչարյանը կռիվը սարքել է, կազմակերպել է, Սերժը չի թողե, որ կանգնացնի, Քոչարյանը արգելել է, որ զենք հասնի Ղարաբաղ, Սերժը դիակները այն վաղտից բերել է ստե պատվաններում, պահել է, որ հիմա գտնեն, իսկ Վանեցյանը փախել է։ Ուր է փախել, որտեղից է փախել։ Ղարաբաղից փախել է լորի փամբա։ Թե Սամարգանդից փախել է, ասենք Ֆերգանայի հովիտ։ Կապ չունի, ես սաղը փախել եք մեր փրճապետին թողել եք մենակ ռազմի դաշտում արա ձիու վրա։ Հիմա ես ամեն ինչ որ դու ասում ես, քեզ ով է ասել, դու որտեղից ես լսել։ Հենց իրանց միջից է եղել ասողը, այդ ինձ մարդը ասի ինձ։ Նիկոլիս դի որտեվ գողց են տարան, դե ես ուզում եմ իմանաս։ Ինչ զենքը դին գլխին ասես պիտի ստորագրես 10։ Բրատ եղբայր, ես քեզ մի բան ասեմ, ընկերական։ Ես քեզ չեմ կոպտում, չեմ վիրավորում, չեմ ասում անուղեղ ժեղ, հիմար կապիկ, ես բաներ չեմ ասում, տակառակ ասում եմ մարդ, եղբայր, դու հայ մարդ ես, տարիքն առած, երևի ընտանիք ունես, թոռներ ունես, չէ՞։ Հա, մեկը մեկից շատ։ Աստված պահի։ Հիմա մտ լսիր էլ ուշադիր, դու որ սենց դուրս ես գալիս ու նման հիմարություններ ես գոռում կամերաների առաջ կամ խմբերի առաջ, ասենք սենց գոռում ես մեղերին տալիս էր, ենի սրան եկան տարան, եկան ով եկավ, ով տարավ, էսի տվի նախկիններն ես, արա ինչի ես դու այդ բաներն անում։ Հիմա ես քեզ հարցնում եմ, ինչի ես դու դա անում։ Դու մի վարկյան մտածում ես, որ դու վատ բան ես անում, արա խայտառակ բան ես անում, քո համար ես այդ վատ բանն անում, ինչի ես անում։ Անուն ինչի ու համար ես անում, անում ես որ ինչ լինի, ով է քեզ ասել, որ դու դուրս գաս ու նման բաներ խոսես, ով է ասել, ու միս ես լսել, ու հիմա որ այդ բաներն ասում ես, դու հասկանում ես, որ դու մեղք ես, դու հասկանում ես գլխիդ ինչ ես բերում, դու հասկանում ես, որ մի կես տարի կամ մի տարի կամ երկու տարի հետո դու էլի նույն երգն ես երգելու, դուրս ես գալու ասես, արա դե խապեցին, արա դե սենց չի լինի, էլի թալնեցին երկիրը տարան ձեռներիցս, ով եկավ չոլերից եկավ մեկը, սենց միացս կենթանի, արա սաղիս դրեց խապեց, էսից խոսացնել տվեց, խառնեց իրար, սենց արեց երկիրը տվեց, հողերը տվեց, գերիներին տվեց, սաղ սենց զինվորներին կյանքը կերավ, սաղիս մենք է սոված, այդ նույն բաները դու ասելու ես, ես հիմա ասում եմ քեզ, որ դու այդ բաները չասես, որ հենց հիմա լսես, մի վարկյան մտածես, չգոռաս, լսես ու ասես, հա՞։ Հա։ Մի հատ քո երկրին նայիր, մի հատ քո պետության վիճակին նայիր, մի հատ հայրենակիցներիդ աչքերի մեջ նայիր, այս մարդիկ կոտրված են, նվաստացած են, որդե կորույս են, խեղճացած են, այս մարդիկ վիշտ ունեն, երեխա են կործրել, եղբայր են կործրել, ամուսին են կործրել, հող ու երկիր են կործրել, պետություն են կործրել, իսկ դու կանգնում ես ու բոլորի աչքի առաջ, բոլորի վրա թքելով ասում ես, ես իմ քրճապետի ցավը տանեմ, ինքը մեր զինվորին փրկել, արա ո՞նց է փրկել, ամոթ չես անում դու։ Ցավ չես զգում ես ցնդաբանություններն ասելիս, ոչ մի մարդկային բան քո մեջ չկա, սատից փրճապետ քրճապետ եք ընտրում, երկիրը վարի եք տալիս, պատերազմի գծում զոհեր եք տալիս, այդ սահնավ ենք անում, արա ճիշտ ենք անում ենք։ Հա դե մի ոնց ասեմ, արա դե բանալ է տենց էլի։ Իսկ դու գիտես բրատ, որ քո սիրած ու քո ընտրած և ընտրվելիք փրճապետը միայն ուտում է, ուտում է բարիս բուն, լայն, փոխաբերական բոլոր իմաստներով, ուտում է, ուտում է, ուտում է ու չի կշտանում, ուտում է հեղափոխական խորոված, ուտում է պետական բյուջե, ուտում է բարեգործական հիմնադրամներ, Հայաստան հիմնադրամի փողեր, բանակի զենքեր, իր սեփական օլիգարխի ներկրած բիտում, բենզին, սալյարկա։ Բայց դե հիմա ինքն էլ է մարդ, պիտի ուտի, որ մեծանա աղբեր աճող օրգանիզմը։ Քո միջոցներն ա ուտում։
Եա հոպ չեղա վարա իմ միջոցները որտեն կլեմ կտամ սատ կստեմ կպրեմ կվարուրեմ վարա։ Բայց բյուջեն կոնը չի, հետ որ ասում էին նախկինները կերան, իմ փողերը կերան, էդ ինչ էին ուտում։ Դու ձեզ ասում։ Քեզ չի հետաքրքրում, որ ամենասարսափելին կա, էդ էն է, որ քո սիրած էդ փրճակրճապետը կերավ Արցախը, ուտում է Հայաստանը ու կերավ հազարավոր հայորդիների գլուխները։ Հիմա ասեմ օրերով ինչեր են եղել, ասեմ թե քո իմ եւ մյուս քաղաքացիների վրա ինչքան են նստել եւ ինչքան են նստում քո վրճապետի իշխանության ամեն մի օրը։ Հա, այլ մի հատ պաստապետ մանրամասնուրեն ասա։ Ասեմ, ուրեմն դրա վրճապետության 37 ամիսների կամ 1125 օրերի ընթացքում մեր երկիրը ամեն օր կորցրել է 9.7 քառակուսի կիլոմետր տարածք։ Այդ քրճապետության ամեն մի օրվա համար վճարել ենք միջինը 7 զինվորի կյանքով։ Քրճապետն ամեն օր պետական բյուջեից գողացել է եւ պարգեվա վճարի տեսքով թիմակիցներին կարշավել է 267,000 դոլարի չափով։ Քրճատի կնոջ բարեգործական հիմնադրամներն ամեն օր յուրացրել են 11,000 դոլար։ Դու օրական ինչքան ես ծախսում? 1470 դրամ։ Բայց եթե օրական 267,000 դոլարի պարգևա վճար չբաժանեին, դու գոնե մի 2720 ծախսեիր, չէ՞։ Ահա։ Ու քո բրճապետի իշխանության օրոք է միայն քաղաքացին եղել այսքան նվաստացած, պարտված ու վերընծած։ Բայց ջան, բայց դու հասկանում ես, որ այսքանից հետո, եթե դու գնաս ու էլի այդ բրճապետիդ ընտրես, դու ընտրում ես կոնկրետ Ալիևին ու Էրդողանին, դու ընտրում ես նվաստությունը, ընտրում ես մեր հողերի կորուստը, ընտրում ես մեր պետության ու մեր մահը, արա։ Դու հասկանում ես, որ այս աշխարհը իրոք ապագա կա, ու այդ մոտ ապագայում դու դառնում ես դու հայ ժողովրդի թշնամին, մնում ես անեծքի, նզովքի եւ անպատվության տակ, երեխաների թոռների հետ կոխում ես անպատվության մեջ։ Իսկ կարող է հետևիցս քուրտան, կարող է ծեծեն, արա։ Ծեծեն։ Հիմա դու հասկացար, թե ով կլինես, եթե հիմա գնաս ու էլի այդ քրճապետ բրճապետի դտրես։ Այո, հասկացա, հասկացա, բայց մարդու չասես էլի, որ ուզում էի դրան ընտրեի։ Թե չէ ի՞նչ կլինի։ Դե ախպես շրջապատս, ընտանիքս, երեխեքս ինձ կասեն, չասեմ էլի ինչ կասեն, ախպեր, եթե ասեմ ինչ կասեն, քֆուրա։ Դե դու էլ ասա, թե ինչ կանեն։ Հետ էլ պորնոյա, մի խոսքով ես կմնամ էլի։ Ո՞ր կմնաս։ Ոչ թե ո՞ր, այլ ինչի տակ։ Ինչի տակ։ Անեցքի։ Անեցք, նզովք, անարգանք, բայց մենք հիմա դրանք չենք զգում, չենք գիտակցում, մենք ապրում ենք հիմա, եւ հիմա մենք ունենք լոկ կարծիքներ, կասկածներ, վեճեր, կռիվներ, մենք չենք գիտակցում, որ գոյություն ունի պատմություն, եւ գոյություն ունեն փաստեր, եւ մենք չգիտենք, որ մեր սերունդները մեր մասին երբեք չեն ասի, մեր հերոս, մեր լուսապսակ պապերը, նրանք ասելու են մեր հիմար, վախկոտ, մեր անասուն պապերը, որովհետև պատմությունն արդեն գրանցել է, որ 2018 թվականից սկսած հայ ժողովուրդը պարտվեց ինքն իրեն, կոտորվեց, անարգվեց, հողազրկվեց, հայրենազրկվեց և նվաստացավ։ Կուսակցություններ, ընդդիմություններ, իշխանություններ ոչ մի բանի մասին չեն հիշելու։ Երկաթագիր տառերով կդրոշմվի սա։ Հայ ժողովուրդը թույլ տվեց, որ իրեն տիրի մի մժեղ, և թույլ տվեց, որ սա իրեն քթից բռնած մանտա, հետո պատերազմ հրահրի, թշնամուն հանձնի Արցախի մեծ մասը, Շուշին, Հադրութը, 187 գյուղ, 6 քաղաք, հանձնի 107 դպրոց, 17 մանկապարտեզ, 161 վանք ու եկեղեցի, հանձնի 591 խաչքար, 39 բերդ, 12 թանգարան, 20,345 ցուցանմուշ, 4,000 պատմամշակութային հուշարձան, հանձնի մահվանն ուղարկելով 5,000 հայի, իսկ 11,000-ի դարձնի հաշմանդամ։ Տնից և հայրենիքից զրկի 9,396 ընտանիքի, 38,154 քաղաքացու։
Իսկ այնուհետ գերիների ու անհետ կորածների թիվը գահտնի պահի, զոհվածների դիերը լցնի կարտոֆիլի տոպրակների մեջ, տանի և փակի կեղտակորույս նկուղներում, և այսքանից հետո փորձի վերարտադրվել ու վերջնականորեն գերեզման տանել ամբողջ հայ ժողովրդին, սա գրվելու է հայոց պատմության բոլոր դասագրքերում, գրվելու է միշտ բոլոր դարերում, այնպես որ ամենաիսկական, սարսափելի, սահմռկեցուցիչ անարգանքն ու շոկը դեռ առջևում են։ Եթե իհարկե հիմա էլ ընտրենք դավաճանությունը, չարիքն ու աղետը, բայց մենք հո անասուն չենք, այս անգամ մենք իսկապես հաղթելու ենք, կրելու ենք։ Դե ուրեմն, ոտքի կանգնեք, ազնիվ հայեր, ոտքի կանգնեք և տեր կանգնեք ձեր հայեր։